այս սարքի միջոցով կատարում ենք գազոնի հողախառնուրդի նստեցման աշխատանքները, որով ավելի հարմարավետ, ավելի արագ եւ արդյունավետ է լինում։ Այսինքն, երբ որ հողախառնուրդ ենք սարքում, գազոն որ պիտի ցանենք, մենք ինչ ենք ասում, մեր մոտ ամեն ինչ ռեալ է արվում, իրական է արվում։ Հողը նստացնում ենք, որ հնարավորինս քիչ նստվածք ունենա։ Այս սարքը մեզ օգնում է, այն ժամանակ ծանր կատոկներ էինք օգտագործում, որ ավելի լավ նստացնի, ավելի արագ, ավելի հարմարավետ։ Սենց հերթով ցույց կտամ, թե ինչքան հարմար է այս սարքով գազոնի ցանքի աշխատանքները կատարելուց առաջ հողը նստացնելը։ Այսպես։ Այսպես կատոկին փոխարինող ավելի հարմար սարք ենք վերցրել, որ մեր հողի նստեցման աշխատանքները այս գործիքով անենք։ Այդ ոնց է անում։ Այսպես ամբողջ այգին պիտի հողը նստացնենք, նոր գազոնը ցանենք։ Այդ ինչքան հարմար է սրանով աշխատելը։ Այսպես մենք մեր աշխատանքները անում ենք հնարավորինս նոր տեխնոլոգիաներով, հարմարավետ, նպատակային։ Մենք միշտ խնդիր ունեցել ենք մարդկային տեսանկյունից։ Նոր մարդ, լավ մարդ, հավատարիմ աշխատող ճարելը, արդար աշխատող ճարելը դժվար ա եղել։ Այսպես է արվում մեր գործերը։ Ավելի հարմար ա, քան թե ծանր կատոկով, ֆիզիկական ծանրությունով նստացնելը։ Շատ գերազանց արդյունք ենք ունենում, ավելի հեշտ ու հարմար և արագ։ Ուրեմն այս մի սարքի միջոցով էլ, երբ որ մեր այս վիբրատորը ոնց որ նստացնում ենք, ուղղակի հիմա մի ձեռով եմ անում, սրանով էլ ոնց որ վերջնական մակերեսներն ենք հարթացնում, այսինքն։ Ու արդեն ունենում ենք հիմնականում հարթ մակերեսով պատրաստի հումք գազոնի ցանքի համար։ Սրան արդեն կփոխարինի շարքերով, թելերով կսահմանազատենք, որտեղ որ խոտ չենք ցանելու, ծառերի շրջանագծերը կլինի դա, կլինի վարդերի տեղը, մայթի եզրերին վարդեր ա լինելու։ Ու այդպես արդեն կսկսենք մյուս փուլում գազոնի ցանքը։ Այսպես, ժողովուրդ ջան, նայեք, մենք ոչ մի բանը ձևական կամ ոնց ասեմ, այնքան որ յոլա տանող բան չենք անում։ Մենք անում ենք մեր աշխատանքները նպատակային։ Մեզ հետ ով ուզում է համագործակցի, թող հասկանա, մենք չենք աշխատում մարդկանց մատերիալով խաբելով, մարդկանցից մատերիալի գումար աշխատելով կամ մեր հստակ աշխատանքը անում ենք նպատակային, իրական, ես իզուր չեմ դրել իմ ֆիրմայի անունը ռեալ, իրական դրան համապատասխան էլ մեզ գնահատողները սպասում են մեր հերթին, որ իրենց այգին էլ շենացնենք, կարգավորենք, իրա տեղը գցենք։ Սրանով ես ինչ եմ ուզում ցույց տամ, որ նույնիսկ սարքավորումները, սարքավորում էլ չունենաս, ձեռով էլ կարաս անես, ավելի կչարչարես, բայց իմ նպատակը միշտ եղել է, որ իմ աշխատողն էլ ավելի հարմարավետ սարքով աշխատի, աշխատանք կատարի, քիչ չարչարվի, արագ արվի ու արդյունքը պրոֆեսիոնալ լինի։ Այսպես նորից շեշտեմ, լրիվ ստեղ կատոկեցինք այս սարքով, հիմա լրիվ մակերեսը որոշ հատվածներ սրանով կհարթացնենք ու սա պատրաստ կլինի գազոնի ցանքին։ Նա էլ է պատրաստ, իսկ այս պահը դեռ չենք նստացրել։ Այսենց։